Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարեցրած պատգամավորի մանդատը հաջորդ թեկնածուին տրամադրելու մասին թիվ 17 արձանագրություն, ըստ որի մանդատը տրվում է Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի առաջին մասի հերթական հաջորդ թեկնածու Մհեր Մելքոնյանին։ Շնորհակալ ենք պարոն Մելքոնյանին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրված պատգամավոր Մհեր Մելքոնյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ համադրական օրենքի 33 հոդվածի 4 մասի պետք է երդվի։ Խնդրեմ, պարոն Մելքոնյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի 8-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգի նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան։